Բարեցեց Wikipedia-ի մասնակցային արշիվ ստեղծելու համար անհրաժեշտ է մտնել ստեղծել մասնակցային արշիվ ստվասարկող էջը։ Հետո կարդալ Wikipedia մասնակիցների անուններ ամանցայնագիրը։ Հետո նախագծին համապատասխանող մասնակցային անուն ընտրելուց հետո լրացնել այն այս դաշտում։ Ընտրել գաղտնաբար, կրկնել գաղտնաբարը, էլեկտրոնային փոստի հասցնելը պարտադիր չէ, հետո պետք է հավաքել նկարում պատկերված տառը։ Սեղմենք ստեղծել ձեր արշիվը կանաչ կոճակի վրա և վերջ։